Այսօր Երևանի էլեկտրոն գործարանում տեղի ունեցած պայթյունի հետևանքով երկու մարդ է զոհվել, 64 և 67 տարեկան տղամարդիկ։ Գործարանի արտադրամասերից մեկի շենքը փլուզվել է, պատճառը դեռևս պարզ չէ։ Դեպքի վայրից Արմեն Աթալյանի ռեպորտաժը։ Չարբախում գտնվող էլեկտրոն գործարանի դիմաց ոստիկանական մեքենաներ են կուտակվել և բազմություն է հավաքվել։ Հարակից շենքերի բնակիչներն են, որոնք հետաքրքրասիրությունից դլթված եկել են պահանջելու, թե ինչ հզոր ձայն լսեցին րոպեներ առաջ։ 200 մետր հեռու։ Հա, երեք է, քանակապես։ Դալու եք դուք։ Երեքին մոդել։ Ուժը կմփոց է։ Էսա մեր շենքը։ Փոշու, փոշու, փոշու է ծուխելով։ Գործարանի տարածք լրագրողների մուտքն արգելված է։ Անընդհատ ոստիկաններ և քաղաքացիներ են նյաթայնացած դուրսում ներսանում, որոնք սակայն հրաժարվում են որևէ պարզաբանում տալ գործարանում տեղի ունեցած պայթյունի հետևանքների և վիրավորների մասին։ Վերջապես դեպքի վայրի ժամանում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության պետի տեղակալ Նիկոլայ Գրիգորյանը նա ինչ-որ չափով հստակություն է մտցնում։ Նիկոլայ Գրիգորյանի հետ լրագրողներին թույլատրում են մտնել գործարանի տարածք։ Ներսում արդեն երևում է էլեկտրոն գործարանի արտադրամասերից մեկի փլուզումը, որը պայթյունի հետևանք է։ Փլատակների տակ մնացած երկու անձանցից մեկին 67-ամյա Ջանիբեկ Մարտիրոսյանին ծանր վիճակում տեղափոխել են հիվանդանոց, մյուսը 64-ամյա Ադիբեկ Բալսամյանը փլատակների տակից դուրս է բերվել արդեն մահացած։ Քիչ անց, սակայն, ազդացա, որ մահացել է նաև հիվանդանոց տեղափոխվածը։ Տարիներին հաջողվեց մեկ անձ հանել փլատակներից և ուղարկել հիվանդանոց, տեղափոխել հիվանդանոց, սակայն մենք արդեն մի 5 րոպե առաջ ինֆորմացիա ստացանք, որ մահացել է։ Երկրորդն լինել նոր հանեցին տղաները, այսինքն այնտեղ եղել են երկու մարդ և երկուսն էլ Պայթյունի պատճառի պաշտոնական վարկած դել չկա, խոսակցությունները տարբեր են, ընդհուպ դիտավորյալ պայթեցում, ինչ է կատարվել իրականում, պետք է պարզի հետաքննությունը։ Արմեն Աթալյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։